Մյունխենում կայացած Նիկոլ Փաշինյանի Համալիև հանդիպմանը զուգահեռ և դրանից հետո սոցցանցերը ողողված են այդ քննարկման շուրջ բազում կարծիքներով, տեսանյութերով ու հրապարակումներով։ Դիտարկումները բազմաթիվ են, սկսած քաղաքական ուղերձներից ու առաջացրած զգացողություններից մինչև Ալիևին պատին ծեփել։ Քննադատողների շարքում էին անգամ Նիկոլ Փաշինյանի կողմնակից գործիչներ։ Հանրային խորհրդի անդամ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը հանդիպումը ոչ թե վատ է որակել, այլ շատ վատ։ Ունենալ կիրառելու ու միջազգային հանրության համար հասկանալի փաստարկների ենզինանոցը, որն ունի հայկական կողմը, ու արդյունքում մնալ ցեղասպանություն առած ազգի համբավով, շատ տխուր է։ Նայելուց մտածում էի, որ վարչապետը հեսա կասի Թալիշ գյուղի մասին, հեսա կասի մեր զինվորների գլխատված դիակների մասին, լավ հեսա գոնե Ռամիլ Սաֆարովի մասին կասի։ Հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը տեղի ունեցած հանդիպումից այնքան է տպավորվել, որ այն հենց Նիկոլ Փաշինյանի հայտնի արտահայտությամբ է նկարագրել։ Փաշինյանն Ալիևին ծեփեց պատերին, ասում է Տիգրան Մեծի վախտով էտուրեիք չկայիք, Խոջալու ու Մակի փաստաթուղթն էլ ջնջխեց, ջան ցավը տանեմ։ Հիասթափություն, այսպես էր բնորոշել հանդիպումը Բարգավաճ Հայաստանից ազգային ժողովի պատգամավոր Արման Աբովյանը։ Անպայման պետք էր առաջին հենց բառից մղել առաջ Արցախի Հանրապետության դեֆակտո անկախության թեզը, այո, շեշտելով Արցախի Հանրապետության քաղաքական անկախության փաստի առկայությունը և հենց այդ դրույթի շուրջ կառուցել ամբողջ դիսկուսը, ոչ թե խոսել անդեմ Ղարաբաղի ներկայացուցիչների մասին։ Անպայման պետք է շատ կոշտ դնել տեղը Իլհամին, երբ նա խոսեց պատմական ադրբեջանական բարբաջանքների մասին, որոնք վերաբերում են Երևանին կամ Արցախին։ Ալիևը փաստացի մեզ մեղադրում է բռնազավթման, էթնիկ զտումների, ագրեսիայի մեջ։ Իսկ մենք Տիգրան Մեծով մտանք ու անհասկանալի միկրոհեղափոխությունների թեզով դուրս եկանք, փաստացի ոչ մի հասկանալի գոնե միջազգային հանրության համար թեզ առաջ չքաշեցինք։ Դաշնակցական Բագրատ Եսայանն անդրադարձել է ոչ միայն հանդիպման ձևաչափին, այլև վարչապետի անգլերենին, ասում է, եթե Փաշինյանը կասկածում էր, որ անգլերենով կարողանալու է ամբողջական պատասխաններ տալ, ապա պետք է փոխեր ելույթի լեզուն և ձևը։ Տպավորություն, հասկանում եմ, որ կան մարդիկ, որոնք իրենց հանճարեղ են համարում ամեն ինչում, բայց երբ քո պահվածքից, խոսքից ու գիտելիքների մակարդակից կախված է վերջին տասնամյակների, եթե ոչ հարյուրամյակների ձեռքբերումները, ուղղակի պարտավոր ես նախապատրաստվել, լսել խորհուրդներ ու դիտողություններ, թշնամու այդ բանակցությունը ոչ կավենա, ոչ էլ մանկապարտեզ պարլամենտում հարցու պատասխան։ Իշխանական պատգամավորները հանդիպումից կարճ ժամանակ անց մեկ մարդու պես տարածում էին վարչապետի հայտարարություններից հատվածներ։ Ամենաշատ շրջանառվողը Տիգրան Մեծի մասին խոսքերն էին։ Իշխող Իմքայլի խմբակցությունից Ռուբեն Ռուբինյանն էլ նկատում է, Փաշինյանը խոսում էր ներկայի ու ապագայի մասին, Ալիևը անցյալի, ընդ որում կեղծված և խեղաթյուրված անցյալի։ Փաշինյանը խոսում էր մարդկանց ու անվտանգության մասին, Ալիևը տարածքների։ Կարծում եմ Մյունխենում ևս մեկ անգամ ակներև դարձավ, որ Իլհամ Ալիևն իր մտածելակերպով մնացել է 19-րդ դարում լավագույն դեպքում։ Ինձ հատկապես դուր եկավ վարչապետ Փաշինյանի հետևյալ միտքը, որ եթե ըստ Ալիևի հակամարտությունն ունի ռազմական լուծում, ապա արցախցիները դրանի պատասխան իրավացիորեն և վստահաբար կարող են ասել, որ հակամարտությունն իրենք արդեն լուծել են։ Իրական անձան զուգահեռ հայկական սոցիալական տիրույթը ողողվեց ֆեյք կեղծ օգտատերերով, որոնցում հատկապես վարչապետի պահվածքի գովերքումներ, համեմված բազում կեղծ տեղեկություններով, Ալիևը ներողություն է խնդրել Փաշինյանից, Ալիևի աղջիկը դժգոհ է հորից, Պուտինը գովել է Փաշինյանին վերնագրերով։ Ըստ ադրբեջանագետ Անժելա Էլիբեկովայի, Ադրբեջանի դեմ քարոշչական պատերազմում ռազմավարություն և մարտավարություն մշակելու փոխարեն պետք չէր հույսը դնել ֆեյքերի վրա և աշխատել ներքին լսարանի վրա։ Սա կոչվում է տեղեկատվական պատերազմ, որտեղ քո հանրության միակ զենքը մեդիագրագիտությունը ու լրատվական դաշտի հիգիենան է։ Ինչի հաշվին ապրիլյանի ժամանակ հաղթեց հայկական կողմը։ Հիմա դուք այդ պաշտպանից շերտը հանում եք, նստացնում եք հանրությանը ֆեյք նյուզի վրա, ու հետո դրա հետևանքը ձերից գլխով է ջարդվելու, քանի որ թշնամու քարոշչության դեմ իմունիտետը սպանում եք ռոպեական աութպուտի խաթր։ Իսկ օգտատերերի հարցադրումներում գերիշխող էր օդում կախված հարցը. ինչ տվեց հանդիպումը, առայժմ դրան պատասխանող չկա։ Ալիսա Մալքոնյան, Երկիրն այսօր։